Արայի Քարությունյանին հանդուրժում են մի պարզ պատճառով, որովհետև ասում են, այստեղից ինչ որ գումարներ է գնում դրա համար։ Բայց հիմա մի տեսեք այն տպավորությունը, որ այդ գումարը հիմա արդեն ընդհանրապես կանգնած են, հա, գույության բանի առջև, ոչնչացման առջև, բայց ինչքան պիտի դա հանդուրժի։ Եթե հետաքրականը ո՞րն է։ Այդ հասը դու քննարկել ես, որ ինչքան պիտի հանդուրժեն իրեն։ Այո, այս տարիների ընթացքում մինչև 2018 թվականը Հայաստանը մեծածավալ ծրագրեր իրականացրել Արցախում։ Դրանք եղել են տարբեր անվանումներով, դից չեմ խոսում այն մեծածավալ սպառազինության մասին, որ անընդհատ մատակարվել է եւ այլն, եւ չեմ խոսում դեռ այն մասին, որ այսօր Հայաստանը նույն զորակոչ չի գնում այս իշխանությունների օրոք, բայց որևէ անգամ Հայաստանի որևէ իշխանություն մինչեւ 2018 թվականը դա դրոշակ չի դարձրել, որովհետեւ մենք համարել ենք, որ Արցախի պաշտպանությունը, Արցախի բնականոն զարգացումը դա ոչ միայն բարոյական նշանակությունը եւ ցանկացած իշխանության առաքելությունն է, այլ Արցախի անվտանգությամբ մենք ապահովել ենք նաեւ Հայաստանի անվտանգությունը։ Հիմա այս իշխանությունը ցանկացած բյուջետային վարկ, դրա անունը կարող ի՞նչ որ ծրագիր, որը իրականացվում է Արցախում, փորձում է Հայաստանում ներկայացնել լավություն, կարծում եմ, որ թե դրանով պետք է այդ մարտի կախվածության մեջ գտնվել։ Ո՞ւմ է պետք այդ, գիտեք, սոցիալական ծրագրերը, եթե դու խլել ես այդ մարդկանց իրենց հայրենիքը, երբ որ դու խլել ես իրենց հայրենի հողերը, երբ որ խլել ես իրենց հայրենակիցներին, իսկ Արցախում մոտ 900-ին հաստող զոհն է։ Այսինքն, եթե պաշտոնական տվյալներով այս իշխանության դեր ամբողջական թիվը կունենանք 4000-ին մոտ, այսինքն 3900-ի քանեսի կարգի չեն ունենա, քանի այս իշխանությունը երբեք չեն ունենա։ Ընդհանուր զոհերը այդ ցուցակով նույնիսկ պաշտոնապես հրապարակված ցուցակից 850 քանիսը միայն Արցախից է։ Այսինքն տեսեք Հայաստանի եւ Արցախի բնակչության համամասնությունը, որը մոտավորապես 20-25 անգամ տարբերություն է, բայց զոհերի առումով ընդամենը 4-5 անգամ է տարբերությունը։ Այսինքն Արցախում չես հանդիպի ընտանիք, որը իր մոտ շրջապատում ունեն զոհեր, հաշմանդամներ, բաներ, եւ իդեպ այս իշխանությունների կեղտոտ քարոշության արդյունքում է, որ անդադ փորձում են ցույց տալ, թե արցախցիները չեն մասնակցել, արցախցիները փակվել են։ Սա է նաեւ երրորդ, նաեւ չորրորդ, որ հիմա էլ շատ լավ օգտագործում են։ Իսկ այն մարդիկ, ովքեր Արցախ գնում գալիս են, ովքեր կապված են Արցախի հետ, ի վերջո Արցախում գերեզմաններ են այցելում եւ արգանքի տուրք մատուցում բոլոր պատերազմներում զոհված մեր հայրենակիցներին, իրենք գիտեն ինչ է եղել մինչեւ պատերազմը եւ ինչ վիճակ է պատերազմից հետո։